πες να έρθεις τώρα κερβέτσι με τη βοσκή αμάτια να. Γιατί δεν μπορούν κάποιον στα τσελέκ. Γερά ρούμπα. Τέξτε, μα πει γερά ρούμπα να έρθει βοσκή αμάτια να. Τα σώτα πατραστήτσε. Να βοηθμέει οκταγόρτσελε βόρος κόσκερ βόρος άρτεν. Πατραστήτσε είναι, αλλά είμαι αβέλαζε μη κάνει κόσκερ βόρος πχουμένει ήρ. Այս օրերի փորձառությունից կարևորությունն է հիշողության ծամուրներ կառուցելու գծելու համար խաղաղություն ապա նաև ողջունեց որոշ ոմանց զավակներից այն մարդկանց ովքեր որպես փոքր երեխա ընդունվել էին Բենեդիկտոս 15-րդի կողմից Գանդոլֆո ամպրոցում, մասնավորապես Արքեպիսկոպոս Մինասյանի եղբայրը այդտեղ էր, քանի որ Արքեպիսկոպոս Մինասյանի հայրը փոքր երեխա էր, որին ընդունել էր ժամանակին Բենեդիկտոս Պապը Գանդոլֆոյի ամպրոցում շատ այլ փոքր երեխաների հետ, որոնք մնացել էին անծնող ծնողազուրկ։ Եվս մի փոքր ինֆորմացիա կարևոր այն, որ Պապը ժամանակ ունեցավ թանգարան այցելելու համար ցեղասպանության նշանակալի, բայց թանգարանը պահում է մի կարևոր փաստաթուղթ. Բենեդիկտոս 15-րդ Պապի նամակը հասցեագրված Օսմանյան սուլտանին, որով նա միջամտում էր հանում հայերի ցեղասպանության ժամանակ, սա շատ կարևոր պատմական փաստաթուղթ է, և հայերը շնորհակալ են այդ միջամտության համար Պապի այն ժամանակ հանուն իրենց փրկության։ Սա ամենից կարևոր փաստաթուղթերից մեկն է թանգարանում Բենեդիկտոս 15-րդի նամակը։ Մենք նաև այս առավոտ ցնծությամբ տեսանք սքանչելի լուսապայծառ Արարատ լեռը մեր հետևում։ Այս պատմական պահին սա նույնպես մեզ բացվեց Հայաստանի խորհրդանիշ Արարատ լեռը։ Այստեղ Գյումրի գալը ըստիս ես սովորեցի հասկացա, որ սա պատմական օր է Գյումրի համար, քանի որ մինչ այդ երբևէ Պապը այստեղ չի եղել, բայց նաև այստեղ երբևէ չի եղել նաև այս աստիճանի կարևոր աղոտք հանրային տարածքում, կենտրոնական հրապարակում։ Սա տեղիաբանդույթներից բավական աչքի է ընկնում։ Պատարակը սովորաբար սրպագոլված տարածքում եկեղեցում է մատուցվում, մինչդեռ այսօր հաշվառելով ստվար քանակը ակնհայտորեն կաթոլիկ և նաև առաքելական եկեղեցու զավակների, ինչպես ասվեց, սա առաջին անգամն էր, երբ այս օրինակ մեծ մի առավոտություն է տեղի ունեցել հրապարակում։ Տեղական իշխանությունները ավելի քան 23,000 տոմս էին բաշխել, չեմ կարծում 23,000 մարդ էր այստեղ ամեն դեպքում աննախադեպ քանակեր ժողովրդի հավաքվել հրապարակում։ Անշուշտ սա մեծ ցնծության առիթ է կաթոլիկ համայնքի համար Հայաստանում։ Պապը պատարակ մատուցելով այստեղ եզակի մի անցք էր, բայց ինչպես ասվեց, նաև մեծ ցնծություն էր նաև այն, որ սա շատ էկումենիկ է իր ոգով
ներկայությունը ապավելով կարելի կաթողիկոսի և նրա ներեցական խոսքը, ինչպես նաև առաքելական գերեզմանը ավատարին զավակների ներկայությունը, սա համատեղ աղոթք է։ Այս իմաստով մեր կողքի եկեղեցին, ինչպես բացատրեց կաթողիկոսը, պատմական դրան շատ նշանակալի է, քանի որ դժվարին ժամանակներում հենց այս եզակի եկեղեցում, որը բաց էր մնացել խորհրդային տարիների ընթացքում, աղոթում էին բոլոր տարբեր քրիստոնեական համայնքների ներկայացուցիչները, առաքելական եկեղեցու, բայց նաև կաթողիկ է և նաև ուղղափառ։ Սա իսկապես խորհրդանշում էր միասնությունը։ Հետաքրքրական է, որ խաչելությունը, որը կաթողիկ եկեղեցուց բերվել էր այդտեղ, մինչև ուրս մնում է դրանում որպես ապացույց և ականատես այդտեղ։ Պապը մեզ շատ մեծ և սպառիչ ժամերկություն ատուցեց։ Սա միակ կաթողիկ է պատարակներ, որը պապի այս այցելության ընթացքում ատուցվեց։ Եվ այդ իմաստով սա միակ ժամերկությունն է կաթողիկ է կարգով, որը պապը այս այցելության ընթացքում տվեց։ Եղել էին դրանում հավատի հիշողության Աստծո վերաբերյալ, ինչպես նաև հայերի հոգևոր արժեքների վերաբերյալ ուղումներ եղան։ Պապը չհեշտացրեց Սուրբ Գրիգոր Նարեկացու կարևորությունը և նաև կոնկրետ ակնարկներ արեց քրիստոնյաների ներգրավման վերաբերյալ հանուն սոցիալական արդարության և հասարակության շահերին։ Ըստ ինձ համար դա շատ հետաքրքրական էր նաև այս ասպեկտը, քանի որ ինտեգրվեց պապի մատուցած ժամերգության մեջ։ Այս անգամ փոփոխություններ չեղան, իհարկե, տարբերություն 3-վա մատուցված տեքստերում։ Եվս մեկ շատ կարևոր և ծնծագին նշան այն էր, որ պապը կաթողիկոսին հրավիրեց իր պապոմոբիլով շրջել հրապարակով։ Նախկինում սա եղել է նման դեպքերը, պապը միշտ էլ հաճույքով հրավիրում է այլոց, մասնավորապես քրոնական առաջնորդներին իր հետ ուղևորվել պապոմոբիլով։ Օրինակ Իմամիլեն էր հրավիրել սամեց հաջողությամբ միջ եկեղեցական երկրորդությունում։ Սա շատ նշանակալի պայր այս համատեղ պապմոբիլով ուղևորությունը։ Ես հարցրեցի իմ կոլեգաներին, արդյոք նրանք նախատեսում են Հայաստանում կաթողիկոսի համար կաթողիկոս մոբիլ նախատեսել, այս օրինակ կարևոր առիթների օգտագործվելու համար։ Արդեն ասվեց, որ այս երեկո միջոցառումը, տոնակատարությունը ակնկալվում է, որ շատ մեծ մասնակցություն կունենա այս այցի ամենամեծ Հանրապետության հրապարակում 10,000-ավոր մարդկանց են ակնկալում։ Մեծ հանուն խաղաղության եկումենիկ աղոթք կմատուցվի։